Ժամը 14-ն է, ազատության եթերում լուրերի թողարկումն է։ Հանրապետականի նախկին պատգամավոր գեներալ Մանվել Գրիգորյանի դատավարությունը 2 ժամով ընդմիջվել է առողջական խնդիրների պատճառով, այսօր ևս Գրիգորյանին դատարան չէին բերել։ 63-ամյա Մանվել Գրիգորյանը մեղադրվում է ապօրինի զենքսինամթերք պահելու, ավելի քան 101 միլիոն դրամի գույք յուրացնելու, ավելի քան 1 միլիարդ դրամի հարկերի վճարումից խուսափելու, պետական միջոցներից ավելի քան 1 միլիարդ դրամ վատնելու եւ շորթմամբ 37 միլիոն դրամ աջակցությամբ գույքի հապշտակությունը կազմակերպելու մեջ։ Նազիկ Ամիրյանը մեղադրվում է ամուսնու, որդու Արման Գրիգորյանի եւ քննությամբ չպարզված այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ իրենց պատկանող 3 տներում ապօրինի ռազմամթերք, պայթուցիկ նյութեր պահելու, ինչպես նաեւ տարբեր տեսակի հապշտակություններ կատարելու մեջ։ Վերակնիչ դատարանում էլ ընդանում էր Մանվել Գրիգորյանի եղբորորդու Հրանտ Գրիգորյանի գործով դատավարությունը։ Ռուսաստանաբնակ Էդուարդ Պողոսյանը պնդում է, որ Հրանտ Գրիգորյանը 1994 թվականին Մանվել Գրիգորյանին պատկանող ակնալճի ամառանոցում 2 կրակոցով սպանել է իր հորն ու ազատազրկվել ընդամենը 1 տարով, սակայն 3 ամիս անց բանտից դուրս է եկել լավ վարք դրսևորելու հիմնավորմամբ։ 25 տարի անց հեղափոխությունից հետո միայն գործը վերաբացվել է։ Ոչ մի, ասենք, իմաստ չկար այն վաղ, միջև այս հեղափոխությունը կատարվելուց հետո, երբ որ իրոքից փոփոխություններ եղան։ Ես նշում էի, անգամ ես եթե բարձրաձայն էի, ես բարեկամներ ունեմ, ու դուք մտեք Էջմիածին, ելեմ կրկնում, մի հատ հարցրեք իրանք, իրանց տեսակը ո՞նց է հարցերը լուծում այդ ձևի վիճակներում։ Ես այսօր երկար սպասում էի Հրանտ Գրիգորյանի աչքերին էի նայում, նա տենց էլ չկարեցավ իմ աչքերին նայի։ Իսկ ինչ վերաբերում է իրավաբանի խոսալը, ես չեմ եկել Ռուսաստանից իրա ասելով ջուր պխտորելու։ Ես եկել եմ Հայաստանից իմ հոր արդարադրությունը ստանամ մեր ընտանիքի հետ, հասկանում եք, եթե ես հասկանում եմ դա իր աշխատանքն է, բայց ջուր պխտորել կամ ես իմ, չգիտեմ, մի քիչ լավ, դա էական չի, էական չի։ Հարցն է, որ 25 տարի հետո նոր Հայաստանում մենք տեսնում ենք, որ հնարավոր է վերանայել, ես այսօր ստացա իր ավաջորդի, այո, կծանոթանամ գործնյութերի հետ ու տեսնենք ոնց ենք շարժվում։ Տեսեք, պաշտպանի հետ քննարկեցինք նաև այսքան հարցը, որ շատ դրամաբանական է, լինելով զինծառայող Գրիգորյանը, նախկին դատավճիռի անմիջության, այո, այ այդտեղ կարողնակ չեք գտնում, որ ես գիտեք ոնց, ամբողջ Էջմիածինը գիտի ինչ էր կատարվել ապրիլի 16-ին Իրիգունը, ամբողջ Էջմիածինը, օրը 30-ից անց, յուրաքանչյուր մարդուն հարցեք մեհերի հետ ոնց եղավ, ձեզ կպատմեն։ Անզգուշություն, ոնց կարելի է զինվոր մարդը անզգուշությամբ կպնի կրծքավանդակին ու գլխին, աբսուրդային էլի ասենք։ Գործնյութերը ես հեսա, որ ծանոթանանք մենք, ես ավելի պարզ կարամ ձեզ ասեմ, բայց ամբողջ Էջմիածինն էլ գիտի ոնց էր եղել, ինչ էր եղել ու ինչ ձևով սենց եղա, որ իրանք ուրիշ հոդվածով գնացին, չկրկնեմ։ Հիմա հույս ունեք, որ ես անգամ եթե 1% շանս լներ, ես այդ 1%-ից կպնելու էի։ Երևան են հասել քաղաքապետարանի ձեռք բերած աղպատար մեքենաներից եւս 2-ը շաբաթվա ընթացքում դրանք կսկսեն աշխատել, հայտնում է քաղաքապետարանը, տեղեկացնելով նաեւ, որ մեքենաների այլ խմբականակներ Երևան կհասնեն առաջիկա շաբաթների ընթացքում։ Այսօր մայրաքաղաքի է բերվել նաեւ շուրջ 400 աղպար կղ։ Աղբի խնդիրն աստիճանաբար կմեղմվի, գրել է քաղաքապետարանի խոսնակ Հակոբ Կարապետյանը, հավելելով. կրկին խնդրում են կմբռնումով մոտենալ աղբահանության օպերատորի անհամարժեք վարքագծի պատճառով ստեղծված վիճակ ի համար եւ զինվել համբերությամբ։ Այժմ լրվա միջազգային լրահոսին ծանոթանանք։ Հարավային Կորեայի օթային տարածքում տեղի ունեցած միջադեպից հետո Ռուսաստանի եւ Չինաստանի ռազմական կցորդները հրավիրվել են Հարավային Կորեայի պաշտպանության նախարարություն, իսկ արտաքին գործերի նախարարությունում ճեպազրույցի անցկացվել։ Այսօր ռուսական եւ չինական ռազմական օթանավերը տարբեր հատվածներում խախտել են Հարավային Կորեայի օթային տարածքը։
Հարավային Կորեայի օդուժի ինքնաթիռները երկու նախազգուշական կրակոց են արձակել երկրի տարածք ներխուժած ռուսական ռազմական ինքնաթիռի ուղղությամբ։ Այդ մասին հաղորդում է Reuters լրատվական գործակալությունը, վկայակոչելով Հարավկորեական պաշտպանության նախարարությանը։ Միացյալ Նահանգները պատժամիջոցներ սահմանեց Չինաստանի պետական էներգետիկ ընկերության հանդեպ, որը շարունակում է նավթ գնել Իրանից, խախտելով Թեհրանի նկատմամբ ամերիկյան պատժամիջոցները։ Չինական ընկերության դեմ պատժամիջոցներ սահմանելու մասին հուլիսի 22-ին Ֆլորիդայում հայտարարել է ԱՄՆ-ի պետքարտուղար Մայք Փոմպեոն։ And today, as part of that maximum pressure campaign, I'm announcing that the United States is imposing sanctions on the Chinese entity Zhuing Jingrong։ Նրանք խախտել են ԱՄՆ-ի օրենքը՝ հում նավթ գնելով Իրանից։ Մենք միշտ ասել ենք, որ պատժամիջոցները իրականում կկիրառվեն։ Մենք չենք կարող համդուրժել, որ գումարները գնան Այաթոլլայի, ով սպառնում է ամերիկյան զինծառայողների, նավաստիների, օդաչուների կյանքին։ Իրանից նավթ գնելու մեջ մասնագիտացված չինական այս ընկերությունը նախկինում ևս 2012 թվականին ԱՄՆ-ի նախկին նախագահ Բարակ Օբամայի վարչակազմի կողմից պատժամիջոցների էր ենթարկվել Իրանի հետ չթույլատրված համագործակցության համար։ Պուերտո Ռիկոյում 100 հազարավոր մարդիկ դուրս են եկել փողոցներ, պահանջելով նահանգապետի հրաժարականը, ինչպես նաև վերջ տալ կոռուպցիային։ Նահանգապետ Ռիկի Ռոսելլոն ասել է, թե կհրաժարվի իր կուսակցության ղեկավարի դիրքից, 2020 թվականին չի վերընտրվի, բայց նահանգապետի պաշտոնից հրաժարական չի տա, պատրաստ է դիմակայել իմպիչմենտի գործընթացին, եթե ցուցարարներն անգամ պարալիզացնեն ամբողջ մայրաքաղաքը։ Նրա հայտարարությունը ավելի շատ է բորբոքել մարդկանց և շատերն են միացել ցուցարարներին։ Ավելի քան մեկ տասնամյակի ընթացքում սրանք համարվում են ամենազանգվածային բողոքի ցույցերը։ Պուերտո Ռիկացիները մեկ էլ համախմբվել էին 15 տարի առաջ, պահանջելով, որ ԱՄՆ-ն ռազմածովային զորավարժություններ չանցկացնի իրենց կղզու մոտ։ Կարիբյան ծովում գտնվող այս կղզին գտնվում է ԱՄՆ-ի ղեկավարության ներքո, չհանդիսանալով նրա մասը։ Սինգապուրի իշխանությունները այսօր հայտնել են, որ ռեկորդային քանակի մոտավորապես 9 տոննա անօրինական փղոս կրեն արգրավել։ Աֆրիկյան մոտավորապես 300 փղերի ժանիքները Կոնգոից ուղարկվում էր Վիետնամ։ Մաքսանենգները Սինգապուրը հաճախ են փորձում օգտագործել անօրինական փոխադրումների համար։ Հայտնաբերված փղոսկրի խմբականակը գնահատվում է մոտավորապես 13 միլիոն դոլար։ Շարունակեք դիտել Ազատություն, լրատվությամբ կհանդիպենք ժամը 16:00-ին։